Հարգելի գործընկերներ, սկսում ենք Fastex Premier Լիգայի Ալաշկերտ Ուրարտու հանդիպման հետ խաղային մամուլի ասուլիսը գլխավոր մարզիչ Ռոբերտ Արզումանյանի հետ։ Պարոն Արզումանյան, կարծիք խաղի մասին։ Գիտեինք, որ Ալաշկերտը ունի վտանգավոր արագ ֆուտբոլիստներ առջևի գծում եւ փորձելու են ամեն կերպ գնդակը հասցնել պաշտպանների մեջքի ետևը։ Մեր այդ իսկ պատճառով պաշտպանվել էինք լավ, Ալաշկերտը պատրաստվել էինք շատ լավ, Ալաշկերտը լավ թիմ է։ Մենք այսօր կարծում եմ գերազանցեցինք առավել քան արժանի էինք 3 միավորի, որը եւ վաստակեցինք։ Գոհ եմ շատ, շատ մեծ աշխատանք կատարեցին ֆուտբոլիստները, մենք պաշտպանվում էինք որպես մեկ բլոկ, հարձակվում որպես մեկ բլոկ եւ կարծում հնարավորություններ բացի առաջին խաղակեսի սկզբնամասում ընդհանրապես չտվեցինք, փակել էինք ամեն ինչ եւ ունեինք հնարավորություններ, որոնք օգտագործեցին։ Շնորհավորում եմ ֆուտբոլիստներին։ Շնորհակալություն։